Մի քանի օրը բավարար է հասկանալու համար, որ Հնդկաստանում կյանքը բոլորովին այլ տեմպ ունի։ Երևանի ջղաձիկ տեմպից հետո Քերալայում ժամանակն ասես կանգ է առնում։ Քերալան ամենահին քաղաքակրթություն ունեցող նահանգն է։ Հիմա մենք Քոչին քաղաքում ենք, ավելի ճիշտ այն նավի վրա, որտեղից հնարավոր է տեսնել ամբողջ քաղաքը։ Բնությունն իսկապես շռայլ է հնդիկների հանդեպ, և դա նրանք վերագրում են իրենց աստվածներին։ Հնդկաստանն աշխարհի ամենաբազմազան կրոններն ունեցող երկրներից է։ Քերալայի բնակչության գրեթե կեսը քրիստոնյա է։ Ամենատարածվածն ինչպես ամբողջ Հնդկաստանում, այդպես էլ Քերալայում հինդուիզմն է։ Ըստ մայրիկիս ընտանիքի, իմ հովանավոր աստվածը Դուրգան է։ Նա Շիվա աստծո կինն է։ Իսկ ըստ հայրիկիս ընտանիքի, ինձ պահպանում է Վիշնու աստվածը։ Հնդիկները հավատում են ռեինկարնացիային, մահից հետո հոգու վերածննդին մեկ այլ մարմնում։ Իսկ ծնվելիս ըստ հնդիկների յուրաքանչյուրն արդեն ունի իր ճակատագիրը, որը կանխորոշվում է արևի, լուսնի ու աստղերի դասավորվածությամբ, աստվածների նախախնամությամբ ու բնության տարերքներով։ Հնդկական ավանդույթ է, որ երբ երեխան ծնվում է, նրան են հանձնում իր ճակատագիրը, դեռ հիվանդանոցում։ Օրինակ իմ պարագայում ասված է, որ ես կմահանամ 70 տարեկանից հետո, կունենամ ինձնից մոտ 12 տարի փոքր եղբայր։ Դա իսկապես կատարվել է։ Ասված էր, որ կամուսնանամ 27-ում, բայց ամուսնացա 29-ում։ 70% դեպքերում գրվածն իրականանում է։ Արևելքի առեղծվածներն անսպառ են։ Զբոսաշրջիկներն այստեղ հասկանում են, թե ինչ ասել եմ մշակութային շոկ, բառի լավագույն իմաստով։ Առաջին պատճառը, որ արտասահմանցիները գալիս են Հնդկաստան, լեզուն է։ Այստեղ պետական լեզուն անգլերենն է։ Հաջորդը խոհանոցն է։ Սա օրինակ շատ հետաքրքիր աղանդեր է, օշարակով, հյութով ու տարբեր համեմունքներով։ Հնդկական խոհանոց սա, այն է, ինչի համար արժե օվկիանոս կտրել՝ կծու, աղի, սուր։ Այստեղ արտանանում են համային բոլոր զգայարանները։ Տարբեր ուտելիքներ կան։ This is banana chips. Banana chips. Չոթի սալի դա դու դիջա բերե ավի չոլա։ Ասում եմ, որ ամբողջ տերևը ավելի ճիշտ ապսել լցվելու է ուտելիքներով։ Ծովամթերքն այստեղ ճաշացանկի հիմնական բաղադրիչն է, էկզոտիկ համերի պակաս էլ չկա։ Մի խոսքով, եթե նոր համերի սիրահար եք, Հնդկաստանում հաստատ սոված չեք մնա։ Հնդկական հյուրասիրությունը ոչինչով չի զիջում հայկականին։ Այստեղ ևս հյուրերը միշտ սպասված են։ Ավելին, չզարմանաք, եթե նրանք ձեզ դիմավորեն ձեր իսկ լեզվով, ինչպես օրինակ եղավ ինձ հետ։